turn it up. Hangisi? Cumek? Hiç asmamak da. Cumek? Bugün daha kötü çıkardı. Açmasından bugün daha kötü çıkardı. Roman Berezovsku ֆուտբոլիստի կարիերան ավարտելուց հետո մեր հավաքականում դարպասապահի փնտրտուքները շարունակվում են։ Ունեցանք մի շարք արժանի դարպասապահներ, որոնք պաշտպանեցին և շարունակում են պաշտպանել Հայաստանի հավաքականի դարպասը։ Սակայն ազգային թիմի մշտական համար 1-ի հարցը շարունակում է բաց մնալ։ Մասնագետների և նույն Բերեզովսկու հավաստմամբ տեղի ակադեմիաներում ունենք տաղանդավոր պատանիներ, որոնց հետ հատուկ աշխատանք է տարվում։ Իմ աշխի ներևածին մի քանի լավ տենս երևի, չգիտեմ, տաղանդավոր են, թե աշխատասեր երեխեք, որոնք արդեն այս 10 տարեկանում, 11 տարեկանում արդեն ահագին բաներ գիտեն դարպասապահի գործից։ Սակայն ակադեմիայի երեխաներին դեռ ժամանակ է պետք, իսկ ներկայումս Պետրակովի և Բերեզովսկու տրամադրության տակ գտնվող ավելի փորձառու դարպասապահներին պակասում է ստաբիլությունը։ Շատ է խոսվում նատուրալիզացիայի ու նաև հավաքական հրավիրվելուն անկասկած արժանի Ալաշկերտի դարպասապահ Օգնեն Չանչարևիչի մասին, սակայն այսօր կխոսենք ազգային թիմի դարպասի պաշտպանության հեռանկարի վաղվա օրվա մասին։ Да, парня, ну, за океана это все, я уже понял, что это очень большие сложности. Другой континент. А молодой парень, да, 2004 года, это ну, предложили, как он будет. Он сейчас может попасть и играть за Ю-20 в Бразилии. Поэтому мы, скажем так, Федерация футбола Армении работает в этом направлении. Խոսքը բրազիլական գրեմիոյի սան Արթուր Կոնեղլյանի մասին է։ 18-ամյա դարպասապահ ներկայումս հաջողությամբ հանդես է գալիս բրազիլական թոփ ակումբի միջև 20 տարեկանների թիմում։ 2004 թվականի մայիսի 30-ին ծնված և 187 սանտիմետր հասակ ունեցող դարպասապահի մասին դերևս նախորդ տարվա հուլիսին կորներիա զրույցում պատմել էր Լատինական Ամերիկայում ՀՖՖ դեսպան ամենահայ բրազիլացի Մարկոս Պիզելին։ Դա պարսապան, 17 տարեկան, մեծ պոտենցիալ ունի գա Հայաստան, բայց դա ֆեդերացիա պետի հարցնի, որովհետև իմ աշխատանքը մենակ իրանց հետ է խոսալ, որովհետև իմ լեզուն պորտուգալերեն ու հայերեն լավ գիտեմ, ինչ կան պետք է փոխանցեմ իրանց ինֆորմացիա, ես արդեն տվել եմ, հիմա ֆեդերացիա ու ֆուտբոլիստը կորոշի, խույսով իրանց կգա, ինչքան ուժեղ ֆուտբոլիստ կգա այստե, հայա, ես շատ ուրախ լինեմ։ Եթերում կորներ։ 18-ամյա Դավիթ Սուքյասյանը հաջողությամբ հանդես է գալիս ավստրիական Տիրոլում, որի մինչև 18 տարեկանների թիմում Յուգենդ լիգայում, այսինքն Ավստրիայի ամենաբարձր մակարդակում 17 հանդիպման է մասնակցել ընթացիկ մրցաշրջանում։ 184 սանտիմետր հասակ ունեցող Դավիթը Երևանի Ուրարտուի սան է, 2019-ից հանդես է գալիս Ավստրիայում, որտեղ ներկայացրել է նաև Ինսբրուկի և Վակերի պատանեկան թիմերը։ Ավստրիայում ստաբիլ մրցելույթների շնորհիվ Դավիթը հրավիրվեց Հայաստանի մինչև 18 տարեկանների հավաքական։ Դավիթը Հայաստանի ազգային հավաքականի նախկին ավագ Երևան Սուքյասյանի որդին է, մեր ազգային թիմի նախկին գլխավոր մարզիչ Վարուժան Սուքյասյանի եղբորորդին։ Իդեպ Դավիթի երկվորյակ եղբայր Երևանը հարցակվող է և հանդես է գալիս ավստրիական Պոլտենում, դե իսկ Սուքյասյանի ցատկունակությունը և անզնուրաց խաղը հստակ Երևան այս տեսանյութում։ Եթերում կորներն է։ Մեր ցանկում երրորդ, բայց ամենևին ոչ վերջին տեղն է զբաղեցնում մեր տեղական, բանակի կենտրոնական մարզական ակումբի պատրաստած կադրը։ ԲԿՄ-ի 2-ում ամրապնդված Գոր Մատինյանը ԲԿՄ-ի գլխավոր թիմում ընթացիկ մրցաշրջանում նորամուտն է նշել Հայաստանի Պրեմիեր լիգայում, մասնակցելով Արարատ Արմենիայի, Փյունիկի և Արարատի հետ հանդիպումներին։ Մատինյանը հանդես է եկել Հայաստանի մինչև 17 տարեկանների հավաքականում, իսկ ներկայումս պաշտպանում է մինչև 19 տարեկանների հավաքականի դարպասը, որին 5 անգամ խաղադաշտ է դուրս բերել ավակի թևկապով, ինչը խոսում է երիտասարդ դարպասապահի առաջատարի հատկությունների մասին։ Դարպասապահին հատուկ սառնասրտությունից զատ Գորը աչքի է ընկնում սովորելու, օրեցօր առաջադիմելու մեծ ցանկությամբ, իսկ ներկայումս իսպաներեն է սովորում։ Բարձրահասակ դարպասապահի հետ մեր ֆուտբոլում մեծ հույսեր են կապում։
Տակ ձիրժած Սարա գլխովում միայն առաջ, ամեն մարզումով, ամեն դրվագով, ամեն խաղով։ Դե ինչ, պատմեցինք 3 հերանկարային 18-ը հայ դարպասապահների մասին, ով կզբաղեցնի Բերեզովսկու թափուր թողած համար 1-ի դիրքը և կմոտենը լեգենդար դարպասի պաշտպանի խաղամակարդակին կիմանանք առաջիկայում։ Իսկ առայժմ աշխատանք, աշխատանք և էլի աշխատանք, կհետևենք, կաջակցենք, կլուսաբանենք, մնացածը ձեզնից է կախված, Տղեկ ջան։ Եթերում Կորներն է։ Հայաստանի պրեմեր լիգայում ֆանտաստիկ կրքեր են։ 29-րդ տուրի շրջանակում կայացավ Երևանյան դերբին, որում Փյունիկը 4-1 հաշվով կամային հաղթանակ տարավ Արարատ Արմենիայի նկատմամբ։ Լուկա Յուրիչիչի տպավորիչ հետ-տրիկի և Արտակ Դաշյանի կրակոցի շնորհիվ 10-րդ անընդմեջ հաղթանակը տարած Փյունիկցիները շրջանցեցին սկզբունքային մրցակցին և միայն 3 միավորեն զիջում առաջատար ուրարտուին։ Այս անգամ որոշել են կանանձնացնել բոմբաստիկ գոլեր հայկական խաղադաշտերից, ապացուցելու թե ինչու է պետք գալ մարզադաշտ և կանգնել մեր ֆուտբոլի կողքին։ Պատրաստ եք, գնացինք։ Երբևէ ֆուտբոլ խաղացել ես մոլի տանիքում։ Քաղաքային տեսարան, լուսավորություն, հարմարավետ արհեստական խաղադաշտ։ Մատչելի պայմաններ ֆուտբոլի և առողջ ապրելակերպի սիրահարների համար։ Չգիտեմ։ Արի Գարաժ Մաստերս մոլի տանիքում գտնվող ֆուտբոլին գարաժ խաղադաշտ ընկերների հետ և համոզվիր ինքդ։ Ես էլ եմ իմ աղբոր ուզածից ուզում։ Էդուարդ Սպերցյանը շարունակում է ուրախացնել և ձերքի հետ պայթեցնել ռուսական խաղադաշտերը։ Պրեմիեր լիգայի 24-րդ տուրում Կրասնոդարը Արտակնախաղում 3-4 հաշվով պարտվեց Սպարտակին, իսկ Հայաստանի հավաքականի կիսապաշտպանը դարձավ գոլի և արդյունավետ փոխանցման հեղինակ, արդեն 10-ական գոլ և ասիստ Էդոյի ակտիվում։ Պատահական չէ, որ Սպերցյանի ծառայություններով շարունակում են հետաքրքրվել մի շարք ֆրանսիական, գերմանական, իտալական ակումբներ, որոնց շարքին միացել են Մարսելը և Ֆիորենտինան։ Հիշում եք, չէ՞, որ ID Bank-ի հետ համատեղ խաղարկում ենք Էդուարդ Սպերցյանի ստորագրությամբ Կրասնոդարի անվանական խաղաշապիկ։ Մասնակցելու համար պարզապես պետք է պատվիրել ID Bank-ի Travel Card-ն ապրիլի 17-ից մինչև մայիսի 17-ը ներառյալ, մտնել մեկնաբանությունների բաժնում դրված հղումով, լրացնել տվյալները և խաղարկության պայմաններին ծանոթանալուց հետո տալ խաղարկությանը մասնակցելու ձեր համաձայնությունը։ Իդեպ Travel Card-ն Իդրամ և ID Bank հավելվածով պատվիրելու դեպքում կստանաս 20% զեղչ առաջին տարվա սպասարկման վճարից, ընդհանուր առմամբ առաջին տարվա համար վճարելով ընդամենը 16,000 դրամ, ինչպես նաև անվճար առաքում Երևանի տարածքում։ Выиграем мы футболку.
Norberto Briasco Balekyan-ը Բոգախունի օրսի կազմում գոլային փոխանցման հեղինակ է դարձել Արգենտինայի Պրիմերայի հերթական տուրի Ռոսարիո Սենտրալի դեմ արտակնամրցավեճում։ Խաղն ավարտվել է 2-2 հաշվով։ Պետրոս Ավետիսյանը 2 գոլ է խփել ղազախական Մաքթարալի կազմում, գրավելով Աքսուի և Կասպիի դարպասները։ Կորների լավ ընկեր Բարսելոնայում բնակվող հայ ֆրիսթայլեր Ժոր Խարաթյանը ֆրիսթայլ է ցուցադրել Սերխիո Ագուերոյի համար։ Դե իսկ Արտուր Ալեքսանյանը Եվրոպայի առաջնությունում մրցակիցների ջարդը տալուց հետո մեկնել է Միլան և ներկա է գտնվել Ինտեր Յուվենտուս հանդիպմանը, որին մասնակցել է Հենրիխ Մխիթարյանը։ Եթերում կորներ։ Ուշադրություն մրցույթ։ Այս թվարկման YouTube-յան մեկնաբանություններում նշիր, թե քո կարծիքով հայ որ դարպասապահը մոտ ապագայում կդառնա ազգային հավաքականի անվիճելի համար մեկը։ Պատահականության սկզբունքով ընտրված հաղթողը կստանա մեր մրցանակը։ Սպորտն այլ կերպ սեղանի խաղը։ Մրցույթի վերջնաժամկետը մայիսի 7-ն է, ժամը 17:00-ին։Շարունակելով մանկապատանեկան ֆուտբոլի և վաղվա օրվա թեման, կպատմենք ուրախալի լուրի մասին։ Արմավիրի սարդարապատ ֆուտբոլային ակումբը պաշտոնական համագործակցություն է սկսել ֆրանսիական Լանսի հետ։ Ուշագրավ համագործակցության շրջանակում հայ ֆուտբոլիստներն ու մարզիչները շարունակական ուսուցում և վերապատրաստում կանցնեն Ֆրանսիայում, զարգացնելով իրենց որակները և կուտակելով արժեքավոր փորձ։ Այս ամենը հնարավոր դարձավ սարդարապատի նախագահ, Ֆրանսիայում հայտնի ֆուտբոլային իրավաբան, կորների լավ ընկեր, Անտուան Գրիզմանի շահերը պաշտպանող Սևան Քարյանի միջնորդությամբ։ Լա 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 Սարդարապատ։ Նպաստենք հայկականի զարգացմանը և սիրենք մեր ֆուտբոլը։ Եթերում կորներն է։ Եթերում կորներ։